Հայո, ես Շուշանը եւ դուք գտնվում եք ես եմ մեդիանալիքում։ Իսկ եթե նայում եք այս վիդեոն, նշանակում է դուք հետաքրքրվում եք վիդեոբլոգինգով։ Մեր վիդեոկուրսը սկզբից մինչև վերջ հուշում է ձեզ ինչպես բացել ալիք, գտնել թեմա, նկարել, մոնտաժել եւ տարածել ձեր տեսանյութերը։ Շարունակելով սովորել թե ինչպես ստանալ լավ եւ որակյալ վիդեո, այսօր խոսենք կադրի ամենակարևոր կոմպոնենտից՝ լույսից։ Ինչու ամենակարևոր, որովհետեւ այ դրա համար Ողջույն ու բարի դարձ։ Ինչպես կապ ստեղծել լսարանը։ Դե առանց լավ ձայնի։ Ես խոսել եմ մի շատ բարի։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Լույսը ստեղծում է տեսանյութի տրամադրությունը։ Տաք կամ սառը, մթոտ կամ պայծառ, կամ օրինակ, եթե ինչ-որ առարկայի վրա շատ ուժեղ լույս է լինում, ամբողջ ուշադրությունը լինում է այդ առարկայի վրա։ Մարդու վրա ճիշտ ու սխալ լույսը շատ բան կարող է փոխել, ինչպես նաև լույսից կախված է վիդեոյի որակը։ Անգամ եթե դուք որոշում եք ձեր վիդեոբլոգը սկսել ոչ լավագույն տեխնիկայով, թեկուզ ձեր հեռախոսով, որը չի նկարում շատ լավ, ամեն դեպքում դուք կարող եք լույսով լավացնել ձեր կադրի որակը։ Տեսեք, նկարում եմ վաղուց հնացած iPhone 7 Plus-ով։ Երբ մոտենում եմ լույսին, կադրը դառնում է ավելի հստակ, պատկերները ավելի ընդգծված։ Իսկ հիմա գնամ լույսից այն կողմ։ Եվ տեսնում եք այս բոլոր պիքսելները։ Հեռախոսի տեսախցիկը չի կարողանում հստակեցնել պատկերները, երբ լույսը բավարար չէ։ Հիմա նույնը օգտագործելով բնական լույս։ Եթե նկարեք պատուանին մոտ, կլինի ավելի լավ որակ, քան եթե լույսի աղբյուրից հեռանաք։ Բնական լույսը ցերեկային արևի լույսն է։ Դուք կարող եք չծախսել մեծ գումարներ լույսեր գնելու համար։ Փոխարենը նկարել ձեր վիդեոները պարզապես օգտագործելով արևի լույսը։ Բայց այս դեպքում էլ ամեն ինչ նենց հեշտ չի, ոնց պատկերացնում եք։ Կան մի քանի չիկարելիներ, ավելի ճիշտ խորուրդ չիտրվումներ։ Խորուրդ չիտրվում նկարել ուղիղ արևի լույսի տակ, բայց ամեն դեպքում եթե որոշում եք տենց անել, խորուրդ չիտրվում նկարել ցերեկային ամենավառող արևի ժամանակ։ Երբ արևը գտնվում է մեր գլխավերևում, այն թողնում է շատ ուժեղ ստվերներ դեմքի վրա, ու ամենակարևորը սխալ կողմից, վերևից, ընդգծելով բոլոր մեր դեմքի անհարթությունները։ Լավագույն բնական լույսը կարելի է ստանալ առավոտյան, երբ արևը մեղմ է, կամ ասենք երեկոյան, եթե մայրամուտի սիրուն գույներ եք ուզում։ Բայց արևի լույսով նկարելուց հաշվի առեք, որ արևի դիրքը փոխվում է ամեն վայրկյան, եւ փորձեք ձեր նկարանումը պլանավորել այնպես, որ կարողանաք մի լույսով նկարել։ Իհարկե խոսքը արշավային կամ ճամփորդական վիդեոյի մասին չի, որովհետեւ բնական է, որ օրվա ընթացքում լույսը փոխվում է, բայց հարցազրույցների դեպքում գեղեցիկ չի լինի, որ վիդեոյի կեսից մտնի։ Նման դեպքերում արհեստական լույսը ավելի հուսալի է, պարտադիր չի գնել պրոֆեսիոնալ լույսեր, կարող եք օգտագործել ձեռքի տակ եղած լամպերը, լույսերը։ Սակայն այդ դեպքում պետք չի օգտագործել ուժեղ կոշտ լույս առանց այն փափկացնելու։ Կոշտ լույսը ուղիղ ընկնող վառ լույսն է, համարյա գլխավերևում գտնվող վառ ամառային արևի պես։ Փափուկ լույսը առավոտվա այն հաճելի արևն է, որից աչքերը չես կկոծում, ցրված լույս, որը լուսավորում է, բայց չի վառում։ Պրոֆեսիոնալ լույսերի համար գոյություն ունի softbox, այն եւս օգտագործում են կոշտ տվերներից խոսափելու համար։ Տեսեք ինչպես է լուսավորում դեմքը առան softbox-ի։ Իսկ հիմա softbox-ով։ Այն փափկացնում ու ցրում է լույսը։ Փոքրիկ lifehack ձեր համար softbox օգտագործելու փոխարեն նույն էֆեկտը կարող եք ստանալ ավելի տնավարի ձևով, օգտագործելով օրինակ սպիտակ սավան կամ թուղթ։ Լույսերը դնելուց երբեք լույսը մի դրեք ուղիղ դիմացից։ Դրա պատճառով լինում են նենց տվերներ, որ ձեր դեմքը տափականում է։ Ամենալավ տարբերակը մի քիչ կողք ու մի քիչ վերև։ Ավելի խորը կադր ստանալու համար ֆոնի նույնպես կարող եք ավելացնել լուսային էլեմենտներ, օրինակ գունավոր LED-եր կամ նեոնային նշաններ կամ պարզապես լամպ։ Իսկ եթե էլ ավելի եք ուզում խորություն տալ ձեր կադրին, իսկ հավատացեք դուք ուզում եք, ապա կարող եք օգտագործելով այլ լույս ձեզ առանձնացնել ֆոնից։ Իսկ դա անելու համար լույսը դրեք հիմնական լույսի հակառակ կողմից ձեր ետևից դեպի ձեզ։ Դրանով ինքը կառանձնացնի ձեզ ֆոնից եւ կընդգծի ձեր ուրվագիծը։ Լույսի հետ կապված մի այլ տեխնիկական հարցի էլ անդրադառնանք։ Ցանկացած տեսախցիկ ունի 3 հիմնական կարգավորում. ISO, ավելի հայտնի ինչպես ISO, aperture, diaphragma եւ shutter speed, վիդերկա։ Հիմա տեսնենք, թե ինչ կապ ունեն դրանք լույսի հետ։ Նկատած կլինեք, որ կամերաներն ունեն սենց պտտվող հատված, որի վրա կան մի քանի առաջին հայացքից անհասկանալի տարրեր եւ պատկերներ։ Դրանք իրականում այդ 3 կարգավորումների ավտոմատացված ռեժիմներն են, որոնք անում են ձեր փոխարեն ամեն ինչ։ Օրինակ կա այսպիսի վազող մարդ, այս ռեժիմը ավելի հարմար է սպորտային ինչ-որ բան նկարելու համար եւ այլն։ Բայց ավտոմատացված դեռ չի նշանակում լավ, ինչքան էլ տեխնոլոգիան խելացի լինի, մեզանից խելացի չլինի։ Սկսենք ISO-ից։ Եթե մյուս երկուսը փոփոխում են բնական լույսը, ապա ISO-ն մեզ տալիս է արհեստական լույս։ Այսինքն, ոնց ենք մենք օրինակ մոնտաժելուց գունամշակման միջոցով արհեստական կերպով բարձրացնում լույսը։ Նույնը անում ենք ISO-ով ուղղակի մեր տեսախցիկի մեջ։ Հիմնական սիրողական տեսախցիկների ISO-ի թվերը 100-ից 6400-ն են։
Ինչքան թիվը բարձրացնենք, այդքան լուսավոր կլինի մեր կադրը, բայց քանի որ լույսը արհեստական է, դրանից ստանում ենք նաև որակի կորուստ։ Դրա համար խորհուրդ կտամ 400-800-ից չբարձրացնել։ Երկրորդ կարգավորումը դիաֆրագմանն է։ Դիաֆրագման բնական լույսի աղբյուրն է, բայց այս դեպքում ինչքան թվերը քիչ, այդքան ավելի լուսավոր եւ զրո որակի կորուստ։ Դիաֆրագմայի մեխանիզմը իրականում շատ պարզ է եւ նման է մեր աչքին։ Երբ լինում է մութ, աչքի բիբը բացվում է, որ ավելի շատ լույս կլանի։ Լուսավոր ժամանակ հակառակը փակվում է, փոքրանում։ Նույնը դիաֆրագմայով, ինչքան բաց ենք, այդքան ավելի շատ լույս կգլանի մեր տեսախցիկը։ Դիաֆրագման նաև ազդում է ֆոկուսի եւ նրա խորության վրա։ Ինչքան ավելի ցածր լինի դիաֆրագմայի թիվը, այդքան անֆոկուս կլինի մեր ֆոնը։ Եվ երրորդ կարգավորումը շատեր սփիդն է։ Դա շատերի փակման-բացման արագությունն է։ Եկեք օրինակով ցույց տամ։ Այս դեպքում շատեր սփիդի թվերը ցածր են, որի շնորհիվ կադրը ավելի լուսավոր է, բայց մեր շարժումը ոչ հստակ, լղոզված։ Հակառակ դեպքում, երբ բարձրացնում ենք շատեր սփիդը, շարժումը դառնում է ավելի հստակ, իսկ լույսը քչանում։ Վիդեո նկարելու դեպքում բնական շարժում կամ պատկեր ստանալու շատեր սփիդի լավագույն կարգավորումներն են 50, 60 կամ 100։ Այսպիսով, համատեղելով այս 3 կարգավորումները, ստանում ենք իդեալական կադր։ Լույսի մասին այսքանը, իսկ այսօրվա առաջադրանքն է փորձարկումներ անել տեսախցիկի կարգավորումներով եւ լույսի աղբյուրներով։ Որտեղ եք նկարում ձեր վիդեոները։ Սենյակում գտեք ձեր սենյակի բնական լույսի աղբյուրը, տեսեք թե որ ժամերին է ավելի լավ ու ոնց կարող եք այն ճիշտ օգտագործել։ Օգտագործեք ձեռքի տակ եղած լամպերն ու լույսերը, որոնք կօգնեն ձեզ գտնել հետաքրքիր հավես լուծումներ, ինչպես նաեւ ստեղծել ձեր վիդեոյի տրամադրությունը, որը դուր կգա ձեզ եւ ձեր լսարանին։ Մի մոռացեք բաժանորդագրվել, վիդեոդասերը արդեն կեսը անցել եք ու ամենահետաքրքիրը դեռ արժևում է։ Bye!